մեր նա, մեր նիզ ոտը չի։ Մեր բարեկամին մի հարցրակնացեք, հարցրեք, խոսքի նոր տարուն ինչ են անում, փետրվարին ինչ են անում, մարտյուտին ինչ են անում, տրնդեզին ինչ են անում, գնացեք, սա նկարած կա, բան կա, գնացեք, հարցրեք, եթե պետք է, սա նայեք։ Այսինքն այնպես չի, որ ընտրությունը բարեգործություն ունի ամբողջ տարի։ Վերջի զանգ կա, տրնդես կա, նոր տարի կա, մարտիուտ կա, այդ բանակի օրը կա, գնացեք, սա նկարած կա, եթե որ մեկ ուզում է, գնացեք նայեք։ Ամեն տարի ընտրություն չի, գնացեք 5 տարի, 5 տարի գնացեք սա հաթա տողանի, դնի նայեք։ Մենակ Մալացիայի մեկ անում, փաստորեն։ Դե ձեր ընտրողները այնտեղ են, դրա համար մենակ Մալացիայի մեկ բարեգործություն։ Հայաստանի մյուս գյուղերը որ դիմում են անում եք, այդքան այդ հիվանդանոցում որ եկան մի հատ արեք նայեք, քան է տապերացենք անում։ Մի օր արի նստի մի հատ հաշվի։ Ինչքան ընկեր ունենք, զանգում են, որ մեկին են կապկազարը։ Սաղը զանգում են, սաղ հարցերով դինում են, սաղ հարցերով օգտում են, ինչ անենք։ Օգնա՞ց։